Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է, երբ հարցնում են ինչ եք արել այդ 8 միլիարդ դոլարն, ասում է զենք եմ գնել։ Հավատում եք։ Ինչ զենք ես գնել, ում ես պաշտպանել, որտեղ ես օգտագործել, հա։ Հələ բաժանի յուրաքանչյուր բնակչի վրա Հայաստանի, տես ինչքան է դառնում։ Այդ սաղս դառնում է պարտքով ենք ապրում։ Մեր երկրը, մեր հողի վրա սաղս պարտքով ենք ապրում։ Ո՞վ է տեսել տենց բան։ Ո՞վ է տեսել։ Հայաստանում ամեն ինչ հնարավոր է։ Ո՞վ է տեսել պարտված երկրի նախագահ ալնի թե վարչապետնի կապ չունի, մնա պաշտոնին մինչև հիմա։ Հələ այդ ձև էլ ես իմ շատ դժվար է։ Ես ոչ մի բան, ես ասում եմ, ես իշխանության չեմ հավատում, ցավը տանեմ, բացարձակապես չեմ հավատում։ Ինչ հավատամ, աչքս տեսածն եմ ասում։ Եթե բան լիներ, մի քիչ բանից իրանք ապացուցած կնեին, էլի, որ զենք են կարել, սենց են կարել, հենց են կարել։ Բայց ոչ մի բան փաստորեն չեն արել։ Գնացել է ուրիշ ուղղությամբ։ Ինչ ուղղությամբ։ Չգիտեմ։ Ոչ մի զենք էլ չկա։ Ես նախ ասեմ, ներկայիս կառավարությունը եւ իշխանությունը ոչ մեկը չի ծառայել, ով էլ ծառայել է կիսատ պռատ, նրանք ընդհանրապես զենքից գաղափար չունեն, թե ինչ զենքեր են, այն էլ ցուցադրական ցույց են տալի ժողովրդին հերթական անգամ խաբելու եւ մանիպուլյացիա անելու համար։ Ես էդի կասեմ։